Բարև ձեզ, Ազատության զրուցակիցն է Գյումրիի լրագրողների ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանը, շնորհակալ եմ պարոն Բարսեղյան, Գյումրիի քաղաքապետի շուրջ կրկին կրքեր են բորբոքվել, վարչապետը քվեարկությունից միայն ամիսներ անց ասում է, որ ընտրակաշարք է բաժանվել եւ իրենք դիտարկում են ինչ մեխանիզմներ պիտի ունենան, որ ժողովրդավարությունը պաշտպանեն դրանից ձեր մեկնաբանությունը։ Երեք երկու հայտարարություն է հնչել կամ ավելի ճիշտ երկու կողմից մի քանի հայտարարություն այն մասին, որ ընտրակաշարք է կիրառել հակառակ կողմը, ինչպես պարոն վարչապետն է ասել, այնպես էլ պարոն Ղուկասյանն է ասել, որ հակառակ կողմը ընտրակաշարք է բաժանել եւ առավոտ կանուխ մենք ողջամտորեն պիտի սպասեինք դատախազության հաղորդման այն մասի, որ վարույթ է հարուցվել եւ սկսել են քննել այդ հայտարարությունները, ցավոք նման բան չենք լսել, ես շատ էլ կասկածում եմ, թե հնարավոր է նման վարույթ հարուցվի, վարչապետի խոսքից ուղիղ մեջ բերեմ, պետք է մեխանիզմներ ունենանք, անցել է 7.5 տարի մեխանիզմներ ունենալու խոստումից սկսած, որ այլևս երբեք Հայաստանում ընտրությունները չեն կեղծվելու եւ դու մի ասա իշխող քաղաքական ուժը 3 առաջ օրը Ստրասբուրգում մի քանի օր առաջ հայտարարում է, որ պետք է մեխանիզմներ ունենանք, երբ են ունենալու, ես արդեն չեմ հավատում, որ կարող է այս իշխանությունը արմատական փոփոխություններ անել Եվ այս իշխանությունը հասել է իր կարողությունների գագաթնակետին ըստ ամենայնի։ Եթե սրան էլ գումարում ենք վարչապետի այն հայտարարությունը, որը արվեց մի քանի անգամ, թե ռեֆորմա այն է, ինչ պիտի դանդաղ արվի, մենք շտապելու կարիք չունենք, վեթինգ չենք արել եւ լավ ենք արել, ես ուզում եի հեղափոխություն անել դատարանների դատական ռեֆորմով չստացվեց, պիտի հասկանանք, որ մենք արդեն գործ ունենք լավ հարմարված, հարմարվողական, այսպես կոչված էվոլյուցիոնիստական կուսակցության հետ։ Ցավոք էս է պատկերը, եւ այդ քաղաքական էլ չարժե ասել, կենցաղային բնույթի փոխադարձ վիրավորանքները պետական իշխանություն, տեղական իշխանություն շատ տխուր բան են մեզ հուշում են, որ քաղաքական զրույց, քաղաքական բանավեճ, քաղաքական լուծումներ կուտակված խնդիրների պետական կլինի, տեղական կլինի, ցավոք չենք տեսնելու, իսկ այս եղած որակի բանավեճը, բանավեճ չէ դա էլի, հա, փոխադարձ լուտանքները մեզ առաջ չեն տանում։ Դժբախտաբար էս է պատկերը եւ փիլիսոփայական իմաստով եթե նայենք, պիտի ասեմ, որ ճիշտ ասած իրար արժանի են, էլի իրար արժանացան այդպիսի վեճով։ Պետական իշխանությունը շատ ավելի մեծ անելիքներ ունի իհարկե այն խնդիրները լուծելու համար, որոնք խոստացել էր լուծել, եւ ըստ էության էապես չի մեծամասամբ չի լուծել այդ խնդիրները։ Այսպես է սա ինձ ներկայանում եւ այս լեզվակռիվը շարունակվելու է դեռ, մինչեւ գուցե ինչ-որ հանգրվան լինի ապօրինի գույքի, կոնկրետ Վարդան Ղուկասյանի դեպքում ապօրինի գույքի բռնականձումից հետո կարող է ինչ-որ բաներ հանդարտվեն, կրքեր հանդարտվեն, դա կլինի մինչև 26 թվականի խորհրդարանական ընտրությունները, թե ոչ, չեմ կարող ասել, որովհետև ապօրինի գույքի վերադարձի արդյունքները անհամեմատ համեստ են, քան թե խոստացվել էր, քան թե հանրությունն էր սպասում, եւ նրանք, ովքեր ապօրինի գույքով մեղադրվում են, կամ նրանք, ում ապօրինի գույքը մեղադրվում է, հիմնական մոտիվացիան կամ մղումը ապօրինի գույքի փրկությունն է, քան թե մեռնեմ հայրենիքիս ջանին, վիկինգ դառնամ, то չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Պարոն Բարսեղյան, բայց այս վեճի հիմնական առիթը ոչ թե ընտրակաշարքն է, այլ Վարդան Ղուկասյանի հայտնի հայտարարությունը, որ ինքը թուրքահպատակ շանտեղակասի նրան, ով կասի թե ինքը սխալ է, որ Հայաստանն ու Ռուսաստանը պետք է միություն կազմեն, եւ այդ առիթով վարչապետը երեք համոզմունք հայտնեց, որ ինքնիշխանության դեմ հայտարարություն անողները պիտի դուրս շպրտվեն հանրային եւ քաղաքական կյանքից։ Այստեղ էլ Վարդան Ղուկասյանն ասում է իմ ազատ խոսքն է, ինչի կարծիքի իրավունք չունեմ։ Պարոն Փաշինյանից, Ռուբինյանից, Թորոսյանից, մյուս քպեականներից նման հուսահատ խոսքեր լսելուց հետո արդարադատությունը լավ չի աշխատում, պետական ապարատը սաբոտաժ է անում, պետք է դուրս շպրտվեն քաղաքական կյանքից եւ այլն եւ այլն։ Ինձ մոտ առաջանում է բուրըն ցանկություն կոչով դիմել իրենց միանալ մեզ բողոքի հայտարարությամբ ուղղված իշխանություններին։ Մի անգամ չդիմացա պարոն Թորոսյանի գրառման տակ գրեցի պարոն Թորոսյան, որ արդարադատությունից էր բողոքում, որ իշխանություններին բողոք գրենք կարող է միանաք մեզ։
հերիք չեղավ, փողոք չեղավ, որ իշխանության մարդիկ նստեն բողոքեն իշխանության չարածներից, էլի։ Պիտի, պետք է, իհարկե պետք է, այ քեզ բան։ Հա, մարդիկ ովքեր ունեն այդպիսի մտածողություն Հայաստանի քաղաքական ասպարեզում չպիտի լինեն, պիտի լինեն լուսանցքներում, պատերի տակ, то չգիտեմ, կոֆեի սեղանի շուրջ, քելեխեղ, աշե, էսե, հա թող նստեն զրուցեն, բայց քաղաքական դաշտում այս խոսակցությունները հանրայնորեն պարսավելի պիտի լինեն, իսկ որոշ դեպքերում քրեորեն հետապնդելի, երբ արդարացվում է Հայաստանի ինքնիշխանության լուծարումը։ Հիմա իշխանությունը չի արել դա, ընդամենը բռնությամբ սահմանադրական կարգը փոխելու, իշխանություն զավթելու եւ այլն։ Քրեական հոդվածքը ասենք թե։ Հիմա երբ գալիս ենք գերաշնորհ պարոն Ղուկասյանի հայտարարությանը, ինքը երեք փորձում էր սրբագրել, խմբագրել, բացատրել, որ ինքը ի նկատի ունի հավասարազոր միավորման անդամ լինելը, ասենք Բելարուս, Ռուսաստան, Հայաստան։ Ինքը իբր թե այնքան միամիտ է, որ գլխի չի ընկել, չի հասկացել, չգիտե, տեղյակ չէ, որ Ռուսաստանի հետ կազմված որևէ միավորում ենթադրում է Ռուսաստանի բացարձակ գերազանց դիրք այդ միավորման մեջ, թելադրող դիրք, ինչպես օրինակ հապկում է, ինչպես օրինակ ԵԱՏՄ-ում է, ինչպես օրինակ ԱՊՀ-ում է։ Եվ եթե նայում է ինքը, եթե ուշադիր է Բելարուս-Ռուսաստան հարաբերություններին, պիտի նկատի, որ այնտեղ թելադրողը Կրեմլն է մեղմ ասած եւ այնտեղ կատարողը ենթական կատարածուն Բելարուսն է։ Եվ երբ փորձում է չքմեղանալ մեզ փորձելով հանրությանը փորձելով համոզել թե ահա Հայաստան այդպիսի միավորման մեջ է լինելու բանման, ինքը ակնհայտորեն նենգում է փորձելով համոզել, որ Հայաստանը հավասար դիրքերում է լինելու, այդպես չէ, եւ այդպես չի եղել խորհրդային ամբողջ ժամանակահատվածում ընթացքում եւ հետ խորհրդային տարիներին։ Հայաստանը միշտ եղել է ենթակայացված նշածս միավորումների մեջ։ Երկրորդը իր ասացի հետ կապված, որ Հայաստանը կունենա պաշտպանություն։ Այնտեղ ատոմային միջուկային պաշտպանությունից է խոսում։ Այո, ասում եմ միջուկային երկիր կդառնա Հայաստանը։ Բարդ է հասկանալը, երևի նկատի ունի, որ ստեղ 2-3 հատ հրթիռ կտեղադրի Ռուսաստանը եւ Հայաստանը կդառնա լեգիտիմ թիրախ Ռուսաստանի թշնամիների համար։ Դա ինքը չի հասկանում ըստ երևույթին։ Կամ էլ ուրիշ չգիտեմ ինչ, ատոմակայան, հա, համագործակցություն է ատոմակայանի մասով, արդեն այդ իմաստով միջուկային երկիր է։ Լավ, թողնենք դա։ Եվ կունենա պաշտպանվածություն։ Պարոն Ղուկասյանին բացատրելու կարիք չկա, այնպես չէ էլի, որ ինքը միամիտ տղա է, էլի, Գյումրու Սլաբոդկից եւ չի պատկերացնում, էլի, որ Ռուսաստանի Դաշնությունը ունենալով ռազմավարական համագործակցության կամ դաշնակցության պայմանագիր Հայաստանի Հանրապետության հետ, անցած տասնամյակների ընթացքում բազմիցս դավաճանել է Հայաստանին, դավաճանել է։ Ոչ թե իր պարտավորությունները միայն չի կատարել, այլև դավաճանել է։ Ի նկատի ունեմ, որ Հայաստանի թշնամուն ռազմավարական հարձակողական նշանակության զենք է վաճառել տասնամյակներ շարունակ։ Պարոն Ղուկասյանը պիտի որ սա իմանա։ Եթե չգիտե, ուրեմն քաղաքականության մասին ընդհանրապես չպիտի խոսի։ Հաջորդը, անցած 5 տարիների ընթացքում մի քանի առիթ ունեցել է Ռուսաստանի Դաշնությունը, երբ կանգ է առել իսկության պահի առաջ եւ ստիպված էր ապացուցել, որ ինքը իսկապես հավատարիմ է այն թղթերին, որոնք ստորագրել է Հայաստանի դաշնակիցն է, ինչը չի արել։ Հիմա դավաճանի հետ ենթադրենք հավասարը հավասարի հետ պայմանով ինչ դաշինքից է խոսում պարոն Ղուկասյանը։ Հասկանում եք, քաղաքական իշխանության կողմից, պետական իշխող քաղաքական ուժի կողմից, այս ամբողջին ուշադրություն չի դարձվում։ Կենցաղային բնույթի ուրեմն վիրավորանքներն ու լուտանքներն են, որ օրակարգ են զբաղեցնում։ Փոխանակ կոնկրետ այս հարցերով խոսակցություն լինի եւ ամբողջը փակվի գնա։ Երկու կողմն էլ ունի պոպուլիստական դաշտում ահռելի քանակությամբ աջակիցներ։ Հա, եւ Facebook-ը վխտում է մի կողմի եւ մյուս կողմի վիրավորական արտահայտություններով հակառակ կողմի հասցեին, բայց այդ ամբողջը մնում է կենցաղային մակարդակի։ Գյումրին մի մարդու պես ձայն է տվել Ղուկասյանին, մեր վարչապետ Փաշինյան, չկա քեզ նման բան, այս փոխանդակությամբ է լցված քաղաքական հնարավոր խոսքի կամ բանավեճի տիրույթը մեզանում։ Հա, այնպես որ բացարձակ դատապարտելի է Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկի տակը կոխելու քաղաքական իմաստով որևէ հայտարարություն, նախաձեռնություն դատապարտելի է նախ եւ առաջ քաղաքական բանավեճի մակարդակում։ Դատապարտելի է դավաճանի ենթակայացնելը Հայաստանի Հանրապետությունը առավել եւս դավաճան պետությանը ենթակայացնել է։ Երեք Ղուկասյան Վարդանը փորձում էր Եվրամիության հետ զուգահեռներ անցկացնել։ Եվրամիության
անտեղյակ է ըստ երևույթին, կամ նենգափոխում է մարդը 27 երկրներից որևէ մեկը անկախ այդ երկրի մակերեսից եւ բնակչությունից ենթակայի կամ կատարածուի կամ պարազիտի կարգավիճակ չունի այնտեղ այնտեղ բոլորը հավասար են եւ որոշումները երբ կայացվում են կապ չունի ամենափոքրիկ երկիրը բնակչությամբ մինչև համաձայն չլինի, չի կարող բան գործ առաջ գնալ այնտեղ։ Ունդեղ որևէ մեկը թելադրողի դերում հանդես չի գալիս, ինչպես Ռուսաստանի հետ որևէ միավորման մեջ եղող երկրի նկատմամբ Ռուսաստանի իշխանության դիրքն է։ Սա ինքը շատ լավ գիտե, շատ լավ հասկանում է, բայց որոշել է, որ պետք է անպայման ռուսների պոչը բռնենք, այն կինոյի ասածի նման, ինչը բացարձակ արդարացում չունի։ Պատասխանատվության հետ կապված ես համարել եմ Եվ համարում եմ, ոմանց դուրը չի գալիս, բայց իմ համոզմունքը այս է եւ եղավ երևի մի 3 տարի առաջ եմ այս մասին մի քանի անգամ խոսել, բարբերաբար խոսում եմ, որ Հայաստանի ինքնիշխանությունը լուծարելուն ուղղվող խոսքերի, հայտարարությունների, տեքստերի հեղինակները, եթե նրանք պետական եւ տեղական իշխանությունների ներկայացուցիչներ են, եթե նրանք աշխատում են պետական բյուջեով ֆինանսավորվող որևէ հիմնարկում կամ համայնքային բյուջեից ֆինանսավորվող որևէ հիմնարկում, մանկապարտեզի տնօրեն կլինի, պահակ կլինի, դպրոցի տնտեսվար կլինի, падգամավոր կլինի, վարչապետ, քաղաքապետ, ավականու անդամ, քրեական պատասխանատվության պիտի ենթարկվեն, այսինքն պիտի քրեական օրենսգրքի մեջ կոնկրետ հոդված լինի այս խմբի մարդկանց կողմից Հայաստանի ինքնիշխանությունը լուծարելու առավել եւս ուրեմն ժողովրդավարության թշնամի համարվող երկրի ենթակայացման մասին խոսողները պիտի ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Սա իմ խոր համոզմունքն է, այս մասին գրել եմ, խոսել եմ բազմիցս, մնացած մարդիկ որոնցից շատ քիչ բան է կախված համեմատաբար, ասենք հրուշակագործի բաները, ազատությունները կամ ազդեցությունը չեն կարող համեմատել ավականու անդամի կամ համայնքապետի կամ նախարարի ազատությունների հետ։ Ինչի է նման, երբ մարդը օրենքներով ընտրվում է падգամավոր, հետո ելնի նստի որպես падգամավոր սկսի բարբաջել այն մասին, որ պետք է Հայաստանը գնա, չգիտեմ, այս ինչին ենթակայանա։ Սա իմ համոզմունքն է, ոմանց դուրը չի գալիս, բայց թե ես մնում եմ այդ մտքին։ Պարոն Բարսեղյան, դուք կարծում եք նրա հետագա պաշտոնավարումը ամբողջական ժամկետով կասկածի տակ է այս իշխանության օրոք։ Ամբողջական ժամկետով դժվարանում եմ ասել եւ իշխանությունը չէ հարցը։ Ես կարծում եմ, որ ապօրինի գույքի վերադարձ եթե տեղի ունենա, այն ցանկով 22 անուն ապօրինի գույք կա կարծեմ պարոն Ղուկասյանի հետ կապված, որը հետապնդում է տատախազությունը, դրանից հետո իշխանություն լինելու մոտիվացիան կտրուկ նվազելու է։ Հաջորդը 26 թվականի ընտրություններից հետո կախված նրանից թե ինչ արդյունքներ կլինեն, իր մղումները լինել մնալ այդ պաշտոնում կտրուկ նվազելու է։ Էապես ես մոտարապես կռահում եմ, էլի ինչ է լինելու։ Մինչ այդ չեմ կարծում, թե քաղաքացիական պայմանագիրը այնքան միամիտ կլինի, որ կսկսի այս 6-7 ամիսների ընթացքում ինչ որ նոր արշավ ձեռնարկել տեղական իշխանություն փոխելու համար, ինչպես դա արեց նախորդ իշխանությունները փոխելու համար եւ արդյունքում ստացավ ընդդիմադերի խմբակցություն, ոչ ավելին։ Չեմ կարծում։ Իդեպ նա մտադիր է դատի տալ կառավարությանը, նա ասում է, որ Գյումրին 85 միլիարդ է ստանում, բայց դրանից միայն 4-ն է վերադարձվում, այնինչ պիտի մինչև 30 միլիարդի հասներ կառավարության տրամադրած։ Մի կողմից ես իհարկե ցավում եմ, որ պարոն Ղուկասյանի կողքու բոլորը իրավաբաններ ու պատշաճ խորհրդականներ չկան, մյուս կողմից սա օբյեկտիվ իրականություն է, այս քաղաքին էսել է շատ էլի, այլ խոսքով։ Նույնիսկ այդ խոստումների մեջ, հոխորտանքի մեջ տատի տալու, եթե հիշեք, 3 չէ, բայց ավելի վաղ արած հոխորտանքի մեջ խոսում է այն մասին, որ հասնելու է մինչև մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Եթե կողքու բոլորը կես իրավաբան լիներ, խելք ոչ թե դիպլոմով, այլ գիտելիքներով, էլի կասեր, որ տեղական ինքնակառավարման մարմինը ուրեմն մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմել չի կարող։ Դա մարդու իրավունքների եվրոպական դատարան է, այսինքն մարդու հիմնարար իրավունքների խախտման դեպքում մարդը կարող է հասնել մի խոսքով։ Այս խոստումը, որ տատի է տալու Բաքրատյանը, եթե չեմ սխալվում, ինչ որ բաներ է բացատրել իրեն նախընտրական շրջանում, փետրվար-մարտ ամիսներին այս տարվա, եւ համոզել է, որ պետությունը կողոպտում է համայնքներին եւ հատկապես համայնքների համայնք Գյումրի քաղաքին, այդպես մտել է գլուխը, ինքը իր համոզմունքն ունի, որ չգիտեմ 30 միլիարդ դրամ պետք է տա այս պետությունը Գյումրի համայնքին,
Հա, ու չի տալիս այ քեզ բան ու տատի եմ տալու։ Հիմի իշխանություն է դարձել ապրիլ ամսին։ Մայիս, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ենք հասել, անընդհատ ասում է տատի եմ տալու։ Ախպերը նախընտրական խոստումները կատարի, այն որ պիտի հասարակական տրանսպորտը ժամը 7-ից մինչև իրիկունը 22:00-ն աշխատեր, էլի, ու էլի մի վագոն բան, որոնք տրված են բանում, ինչ է անունը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում, որպես կոմունիստական կուսակցության նախընտրական ծրագիր։ Հա, էլ ես խոստացել։ Բա դուր, ինչ է եղել, ինչի կարիք ունես։ Ինչի կարիք ունես, ասենք իրավաբանների կարիք ունես, կողքերդ կան խորհրդականներ, օգնականներ, տեղակալներ, 4 քաղաքական ուժեր, ինչի՞ չես տալիս։ Մեկը չկա բացադրի, որ այս անտեր գործող օրենսդրությամբ, որը վատն է եւ որը փոխելու մասին ես միլիոն անգամ ելույթներ եմ ունեցել։ Թիմի մասով տեղական ինքնակառավարում, ֆինանսական համահարթեցման մասին օրենք, որի բանաձևերը պետք է փոխվեն, պարբերաբար փոխվում են, բայց չեն փոխվում այնպես, որ համայնքները դառնան ինքնաբավ, որպեսզի Հայաստանում տեղի ունենա համաչափ զարգացում, տարածքային համաչափ զարգացում, ապա կենտրոնացում։ Այս խոշոր խնդիրները լուծելու համար օրենսդրական փոփոխություններ են պետք։ Գործող օրենքների շրջանակներում շատ կոնկրետ այս դեպքում պետական իշխանությունը ամեն տարի հաշվում է թե բանից համախառն կոնսոլիդացված համախմբված բյուջեից ինչքան փող պիտի հատկացնի համայնքներին, բանաձևեր կան օրենքի մեջ դրած, ցանկացած մեկը, ով ունի հաշվապահական կրթություն, ֆինանսիստ է, կարող է բացել եւ այդ բանաձևերի մեջ տեղադրել շատ կոնկրետ թվեր, բնակչություն, ծովի մագարտակից բարձրություն, աղքատության մագարտակ, տեղական եկամուտներ եւ այլն, ու վերջում կստացվի թե համախմբված բյուջեից Գյումրի քաղաքն ինչքան փող պիտի ստանա, դրա անունը դոտացիա է, Երևանը ինչքան, то չգիտեմ, Փամբակ համայնքը ինչքան, Ճամբարակը ինչքան, եւ եթե որևէ մեկը պետական ապարատից, ֆինանսների նախարարությունից փորձի բանաձևին հակառակ հատկացում անել, գլուխը թռնելու է այդ պաշտոնյայի փոխաբերական իմաստով։ Եվ նույն բանը հաշվում են նաև համայնքապետարաններում, ընդեղ էլ պետք է հաշվեն նայեն, որ հանգարց նախարարությունում սխալ չեն հաշվել։ Դոտացիայի մասին է խոսքը, որը բյուջեի գրեթե կեսն է տարբեր հաշվարկներով, մեկի դեպքում 30%, մյուսի դեպքում 60, 50, 70 եւ այլն։ Գյումրու դեպքում կարծեմ 60%-ն է, 59, 60, 61%-ը պետ բյուջեից հատկացված դոտացիան է։ Կարող է ավելի լինել, քիչ լինել եւ այլն։ Հա, այնպես որ գործող օրենքների շրջանակներում ոչ թե չի կարող դատի տալ, ու կարող է դատի տալ, թե պարզ է հայցը 15 րոպե հետո վերադարձվելու է, ասելու են գնա ընկեր, գնա ուրիշ տեղ, գնա մարդու իրավունքների եվրոպական դատարան, գնա Ինդոնեզիա, մի ուրիշ տեղ գնա դատի տուր, էլի։ Գործող օրենքներով պետությունը պարտք չի մնում համայնքներին, ոչ միայն Գյումրի համայնքին։ Ուրիշ բան, որ արմատապես փոխվի համայնքների ֆինանսավորման դրությունը եւ այլն։ Այս դեպքում մենք խոսում ենք քաղաքական արշավի մասին, ինչով լավ կլիներ զբաղվեին համայնքները, համայնքապետերը, ավականիները միավորվեին, ԿՊ-ական, ոչ ԿՊ-ական, միավորվեին օրենսդրական փոփոխությունների նախաձեռնություն մշակեին առաջարկների փաթեթ, տային ազգային ժողովի ոչ ու բարով ընդդիմադիր падգամավորների խմբակցություններին, ասեին ժողովուրդ ջան, իրար քրֆելու, իրար վրա շիշ շպրտելու փոխարեն, ահա այս տեղական ինքնակառավարումը հզորացնելու, ինքնաբավ դարձնելու, տարածքային համաչափ զարգացում ապահովելու եւ ապակենտրոնացում ապահովելու օրենսդրական փաթեթ, խնդրում ենք սրանով պայքարեք, քաղաքական պայքար մղեք։ Սա չեն անում։ Նստում հոխորտում են ավել պակաս։ Ես վերջերս ամիս ու կես առաջ տեղական ինքնակառավարման համակարգը արմատապես բարեփոխելու հայեցակարգի նման մի բան գրել ուղարկել եմ ազգային ժողովի բոլոր падգամավորներին, ոչ մեկի ծպտունը տեղ չի ելել։ Չեն ու բարբերաբար այս մասին խոսել ենք, առաջին անգամ չէ, որ այս բաները պետք է փոխվեն։ Հա, այդ դեպքում համայնքները ավելի շատ փող կստանան։ Հա, հասկացա, սա կարևոր բան է, բայց այն ինչ խոսում է Ղուկասյան Վարդանը, ոչ մի աղերս չունի հնարավորի հետ։ Իր արածը պոպուլիզմ է, ընդամենը պոպուլիզմ։ Խոսում է արդեն կես տարուց ավելի դատի է տալու, դուր տեսնենք էլի։ Ինչ են ստանջում մեզ ու վարչապետին։ Եվ պարոն Բարսեղյան, այս շաբաթ նշվելիք քաղաքի տոնի մասին, դուք սկզբունքորեն խնդիր տեսնում եք, որ քաղաքային բյուջեն խնայելով, փող չծախսելով, գործարար հատվածը ֆինանսավորի այդ տոնը, ու տվյալ դեպքում ասվում է Սամվել Կարապետյանի մասին։ Ես համարել եմ եւ համարում եմ, որ համայնքապետարանները պիտի կարողանան ճարել, քերել, բերել համայնքի բյուջե եւ համայնքի հաշվեկշիռ
ներմուծել բոլոր այն հնարավոր ֆինանսական, նյութական, то չգիտեմ, բարեգործական օժանդակությունները, որոնք ուշադրություն օրինական են եւ բարոյական են։ Ասենք նարկոբիզնեսից քերած փող չպիտի մտնի համայնքին որպես օժանդակություն։ Այս կոնկրետ այդ բարերարի հետ կապ չունի իմ ասածը, սա տեսական բան է։ Սա մեկ, մյուսը շատ հետաքրքիր կլիներ ու այս վեճը ըստ երևույթին չէր լինի, եթե քաղաքի օրվա տոնակատարությունը որոշելու պահին Վարդան Ղուկասյանը իրեն թույլ չտար արտահայտություն, թե մարդիկ հավես տրամադրություն չունեն։ Հետո անցնում է 2-3 օր քաղաքացիական պայմանագիր ընդեղ բողոքի ակցիա է անում համարյա եւ ասում է ոնց թե հավես չունեք տրամադրություն չունեք, հա, այդ արանքում հայտնվում է բարեգործական կազմակերպություն, որն ասում է ես անող եմ։ Մեր ձևով թե ուրիշ ձևով անող եմ, էլի, հա։ Այդ ժամանակ մեկ էլ նոր նիստի, հաջորդ նիստի ժամանակ Ղուկասյանն ասում է արդեն բարերար կանում ենք, այդտեղ լուրջ հակասություն կա իր վարկի հետ կապված։ Այդ ինչ պատահեց, պարոն Ղուկասյան, որ մարդիկ հավաս տրամադրություն չունեին, հիմա մեկ էլ հավասներն ու տրամադրությունները բացվեցին, ուտեղ արդեն առաջին պլան է գալիս, թե այդ ինչից է բացվել տրամադրությունը, Տանուշ ախպեր, բացատրես հասկանանք, գուցե դա նրանից է, որ Սամվել Կարապետյանն է բարերարը, չգիտեմ, եթե պրո Քոչարյանը ներողություն, պրո ԿՊ-ական, պրո Փաշինյանական բիզնեսմեն լիներ բարերարը, այդպես տրամադրությունը փոխվելու էր, մարդիկ այլևս հավես ունենալու էին։ Այնպես որ եթե այս կանոններին համապատասխանում է, փողերը օրինական են եւ բարոյական են, դա պետք է քաղաքային իշխանությունը գնահատի, այդ նվիրատվությունը ընդունում ես թե ոչ։ Լիքը մարդիկ լիքը բան են նվիրում համայնքներին։ Եվ այնպես չէ, որ պետք է համայնքապետարանները աչքերը փակ ընդունեն, ասեն լավ է դե փոգեցինք, էլի ստացանք։ Հիմա կոնկրետ ես քննություն չունեմ արած թե դրանք ինչ փողեր են, ինչպես են գալու ստեղ եւ արվեն։ Մյուս կողմից ճիշտ կլինի, որ նման նվիրատվությունները կան մտնեն համայնքի բյուջե եւ համայնքային իշխանությունը որոշի ինչպես ծախսել այդ փողերը։ Տոնակատարության համարի նկատի ունեմ, էլի, հա։ Ոչ թե ստվերային քաղաքային իշխանության նման մի բան ձևավորվի։ Նման մի բանի մենք մի քիչ ականատես եղել ենք Դիլիջանում, երբ քիչ էր մնացել Դիլիջանի տեղական ինքնակառավարումը ենթակայացնեին մի բարերարի, անունը չտանք, մի բարերարի ներդրումների ծավալին։ Քիչ էր մնացել Դիլիջանում տեղական ինքնակառավարման մասին նոր օրենք մշակեին այն ժամանակ, հա։ Ինչ է թե բարերար այնտեղ մեծ ներդրումներ է անում եւ գուցե հետաքրքրություն ունի, որ կառավարումը զգալիորեն իրեն ենթակա լինի։ Նման բաներից պիտի պետությունը զերծ պահի, ուշադիր պիտի լինի, զգոն պիտի լինի եւ պիտի զրկի։ Իսկ եթե ինստիտուցիոնալ կայացածությունից ենք խոսում, պիտի տեղական ինքնակառավարումը այնպեսին լինի, որ նման ցնցումներ, ասենք համայնքապետը չորոշի քաղաքի օր նշվելու է թե չէ։ Հարցը չեմ տանում քվեարկության որն է, այ դու ով ես որ որոշած քաղաքի օրը հոկտեմբերի սկիզբն է, սեպտեմբերի վերջն է եւ այլն, որոշես որ մարդիկ տրամադրություն չունեն եւ չեն կանելու։ Ասում է մի քանի օր բարձվում է ինչ որ բարերար տրամադրություն ունի, ու քո տրամադրությունը դրանից փոխվում է։ Ստեղ մենք գործ ունենք քաղաքական ազդեցության հետ կոնկրետ այս դեպքում տեղական ինքնակառավարման վրա։ Իսկ քաղաքացիական պայմանագրի Գյումրու խմբակցությունը խայտարակ թույլ քաղաքական որակներ ունի, որպեսզի կարողանա զգալի ազդեցություն դրսևորել այնտեղ 14 հոգի ունենաս 30 հոգու ավականու կազմի վրա եւ այդպես ողորմելի պահես քեզ, սա քաղաքացիական պայմանագրի որակն է, էս ունենք, ժողովուրդը արժանի է այս ավականուն, այնպես որ որևէ մեկը դժգոհելու հիմքեր չպիտի ունենա, ինչպես ընտրել են, այնպես էլ կառավարում են։ Պարոն Բարսեղյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Գյումրիի լրագրողների ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանի հետ։